Ողջույն ցույլի հայրենակիցներ, եթերում նրանք ապանն է։ Եվ մենք զրուցելու ենք այսօր վերուձաբան Արմեն Հովանեսյանի հետ։ Բարձրիս բան Հովանեսյան, շնորհակալ եմ որ այժմին մեզ հետ եք։ Ադրբեջանը քաղաքացիներին կոչեանում ձեռնպահ մնալ Իրան այցելելուց։ Իրանն էլ այսօր չի ընդունել Թուրքիայի առաջարկած օկնությունը երկրաշարժի դժացների հանդեպ։ Հարցում. Իրան-Ադրբեջան-Թուրքիա հարաբերությունները կարող ենք այստեղ ասել, որ թա արդեն կամ կը արդեն բացահայտված կամ դերթակնվո թակնված հակամարտություն կա եւ Իսրայել Իրան հակամարտությունը ասում են արդեն կարող է վերածվի վերաճել ապտերազմի եկեք սկսենք գնահատական տալ հետո տեսնենք այդ ամենը ինչպես հայաստանի վրա կարող է անդրադառնալ նախ ապտերազմի հավանականությունը շատ բարձր է 100%-անոց այն հայտարել եւ այլն ես դժվարանամ բացի սկզբապես շատ բարձր է եւ այսཐերք կան բազմաթիվ գործոններ գործոններից մեկը դա Նեթանյահուի է վաճտաշինքի հաղթանակը Իսրայելում իրենք ፓստորեն Բայդենի իշխանության գառույցへと ստիված անզամպ Նեթանյահուն պետք է հեռանար որովհետեւ անհամատեղելի է Բայդենի ადմինիստրացիան իր հետ իսկ դա կարևոր երկիր է ամերիկան, ģեր կարևոր երկիր է իսրայելի համար բայց ፓստորեն կարծում եմ հենվելով ամերիկյան այս պայն ընդմատի իր պայմանական շրջանակների վրա, պրոթրամփական ավելի կոնսերվատիվ բազե Նեթանիահուի կար աճակցող կուսակցությունները փաստորեն հրարեցին քառավարական ճակնաժամ, ընտրություններ mm -hmm. հրարեցին եւ շատ լուրջ իսրայելի համար շատ լուրջ հաշտanak տարան ստանալով բացառացակ մեծամասնություն։ Ինչ ծրագրով է եկել Նեթանիահու Իմ ի՞նչ հասկան ներքին բարեփոխումներ, մենք մեզ չեն դա քրկրում, էս պայն։ Ամենա կարևորը դա Իրանի հարցը լուծելն է։ Սա паստորեն նպատակ է դրվում ոչ միայն զրկել Իրանին միջուկային զենք ունենալու պլաններից եւ հնարավորություններից։ Հավաքնությունը երկրորդ Սիրիա եւ Իրաք ստանալն է, այսինքն ռազմակախական պոտենցիալը երկրի կտրուկ գցելը պարակտելը մի քանի մասի եւ այլ եւ այստեղ շատ բնական է որ Իսրայելը իր համար մեկ դաշնակից է դստեսն նույնիսկ ոչ Թուրքիային այս պահին այլ Ադրբեջանին որը էթնիկ ազդեցություն ունի Իրանի վրա եւ սահմանակիցը եւ այս առումով մենք կներեք այդ բարապետե օգտագործեն պլաստացինք իրանական պատերազմը մեր քթիտակ եւ մեր տարածքում 20 թվականին որտեվ այդ սիրացիները հենց այնպես չեն iberվել իհարկե այդ սիրացիները հատուկ պիտի տեղակայվեն հարավային շրջաններում եւ իրան հենց այդպես էլ ընկալում է ասում է այս ամեն ինչը սարկեր են որովհետեւ մեզ սադրեն ստիպեն որ մենք մտնենք պատերազմի մեջ եվ դառն պատերազմ։ Դրանք հիշեցնեմ, որ հենց այս Սիրիացիներն էին, որոնք շիաներին Սիրիայում մορթում են parzapes եւ պատերազմական հանցագործություններ են գործել եւ մարդկության դեմ հանցագործություններ։ Այսինքն իրենց բերել էին հատուկ շիաներին ոչնչացնելու Իրանին խփելու համար։ Առաջին հերթին առաջին գործոնը դա հայ այս ինվորի երկարատև դիմադրությունն էր։ 44 օրը ոչ ոք չեր հաշվարկել ժամանակացույցը փոխվեց։ Թրամփի ժամացույցը արդեն տիկտիկեր անում որովհետեւ հունվարին պետք է իշխանությունը զիջի Բայդենին։ Սպառնալիքներ եղան, այսպես ասենք, լիբերալ շրջանակներից շատ կտրուկ Թրամփին անձամբ կապված impeachment-ը եւալան եւալան եւ այդ ամենն ինչը կագնեց։ Հիմա դրա շարունակությունն է Նեթանիյահուն գնաց, հիմա նորից վերադարձել է ինչը կարծում եմ շատ դաճանակ անցալ է Բայդենի եւ Մակրոնի ադմինիստրացիաների համար, որտեղ այդ երկուսն էլ մի, մի, մի այլ աչքով են նայում էլի Նեթանյահուի կառավարությանը եւ ծրագրերին, եւ Իսրայելը անելու է ամեն բան, որպեսի Ի, Իրանը պայթի։ Թե դրսից կարող է հարվածների արդյունքում, թե ներսից, կա Սիրիայի օրինակը, կարող ենք տեսնել, թե ինչպես ինչը դա նախատեսում։ Ես Ադրբեջանը դա հենց այն տարածքն է։ Ես չեմ կարծում, որ Թուրքիան լայն առումով նույնիսկ նեղ առումով տարածք դรามadır, օրինակ Իսրայելին եւ այլն, աջակցի ամեն երբ։ Բայց այնտեղ հարցեր կան, որ իրեն գործ դիվարացի չհիշեսնեն, որ Թուրքիայի բնակչության 20%-ից ավելին շիա մամեդականներ են, ալևիներა եւ այլն եթե նրանք բոլորը գրեթե բոլորը անդիմության կոմունկիստներ են եւ լավելի կա տասնելու են նրանց իր կառավարության դեմ բայց ադրբեջանը ինքն իրեն Ալիևը գցել այն անկյունում իրեն այդ patriotism-ով հաղթական իրենց զգալով ադրբեջանի ժողովրդի դարավոր հերոս հաղթական որը պետք է վերջնականապես հայկական հարցը լուծի ը զնքի իջեցնի հային եւալ եւալ այդ ամոչ բոլոր միֆերը հեքիաթները որ ինքն իր համար հա, և, հնարել է եւ որը աշխարում չի գտնում բացի Թուրքիայից այնել massamp եւ Պակիստանից այնել massamp չի գտնում այսպես ընկալում ը փորձում է լեգիտիմանալ մենք դրա մասին խոսել ենք արմուտքի աչկերում այսինչպես լեգիտիմանալ Արևմուտքի փոխերի իմ 30-40 տարվա ճնամու օկնել, ջաջախել։ Եվ այս պատերազմը, որը որի համար Ադրբեջանը կարող է բռնակվելու դեպքում շատ ծանր գին վճարել, այն շատ ավելին քան մենք վճարեցինք 20 թվականին անհամապատ ավելին, իր ռեժիմը փահելու միակ միջոցն է։ Պաստորն Իսրայելի ժողովարական պետությունը բոլոր դեպքերում եւ Իրենց պատկերացմամբ Արմենիան արժեքները վաբրող պետությունը ողքնում է Ալիևի նման այլանդակ բռնապետին։ Սա ես ոչ թե որպես հայ եմ ասում, բայց բոլոր օբյեկտիվ էսպես ճապորոշիչներով մնալ իշխանության զոհելով իր քաղաքացիներին։ Սա բավական ցինիկ խաղ է եւ այո, շատ մեծ է հավանականությունը, որ նա կարող է այդտեղ կարող է բերել պատերազմ։ Այստեղ այստեղից երկու հարց։ Առաջինը դուք ասում եք, այո, եւ դուք եք ասում, եւ ես համաձայն եմ ձեզ հետ, որ Նյուտանյա հույի վերադառնալը Բայդենի համար դրական թե բացական անակնկալ էր, բացական անակնկալ էր։ Բայց դա չխանգարում այս հակամարտության կամ այս թեժ վիճակում, որ Իրանը դիտարկի Իսրայելին եւ Միացյալ Նահանգներին միասին այս դրոնների պատմությունում էլ է իրենք։ Իսրայելը շատ է տարբերվում ասենք Ռուսաստանի Դաշնության վերաբերմունքը իր այսպես կոչված դաշնակից Հայաստանի բոլոր դեպքերում ամենա ա, մեծ հակասության դեպքում նույնիսկ որևէ ամերիկյան կառավարություն իրեն չի կարող թույլ տալ ղեկել իր մեծագույն դաշնակիցին, դա mm -hmm. չինկալվի պրակտիկան ոչ միայն հյարաների կողմից, մի առելի զանգվածի կողմից չի ա, ա, ընկալվի և Իսրայելն էլ բոլոր դեպքերում չի կարող ամբողջությամբ զրկཐապտալ եւ հաշվի չառնել Միացյալ ազգերի կ արձիկ։ Այո, հիմա բավական մեծ են հակասությունները, բայց դրանք դաշնակցային երկրներ են։ Եվ եթե Հանքարց Իսրայել գիտության գույությունը իսկապես ինչ որ վտանգ սպառնա, Իրանից կամ ինչ որ մեկը փորձի օգտվել, ապա Միացյալ ազգները հավատացնում եմ, եւ այստեղ Իրանը շատ լավ հասկանում է, đażanaguin kerpov patasxan qta yev da aqnarkets naev blinkena ail khntiri aderbajana aderbajani etkapvats voreve partavorutyun miatsan karogh tsankutyunner yev planner unen inchpes ev hayastani nqatmam voreve partavorutyunner chuni aravel yev as aliyevi rejimini nqatmam ink evoreve partavorutyunner chuni այ դուք կանխատեսեցիք սկսեցիք պատասխանել էի մայր երկրորդ հարցին, որը ներածություն էր բխում իսկ եթե մինչև հիմա Իրանը ամեն կեր փորձում է հանգստացնել Ադրբեջանին, չէ՞ անգամ էս դեսպանատան հետ պատմությունում ինքս ու ասում է, չէ՞, չկա ոչ մի տեռորիստական երեկք չա, բայց եթե հังարց Ադրբեջանը բացահայտ հակայրանական գործողություններ իրեն թույլ տվեց, այսինքն այն, այն չդุกնկարագրեցիք։ Կխնայի արդյոք Իրանը Ադրբեջանի։ Իրանը շատ ցաներ իրավիճակում է նայակինչ ներքին հակասություններ։ Բնակչության մի առրելի մասը այդ ռեժիմը նայան չի ընդունում։ Մենք հայրենիս ենք անցավոտ ենք տանում, երևի մեկ էլ Իրանի ղեկավարությունը այդքան ցավոտ դա տանում, բայց պետք է փաստից խոսալ։ Հատկապես երիտասարդությունը, հատկապես խոշոր խաղակներում մեծամասամբ эс կառավարման ձևը vorakə չի ընդունում 21-րդ դարն է հիմա, հասնելը mm -hmm. ինքը շատ այդտեղ շատ խոցելի է երկրորդ հիմա ինչ որ նա խոցելի է նայեք եթե ինքը բա դուք հան... խոսում եք ներկայիս ռեժիմի մասին, ներկայիս վարչակազմի, ներկայի այո, եթե մենք ասում ենք Իրան դեռ մենք այդ մասին ենք խոսում դա մարտահրավերը էս վարչակազմինն է նաեծված։ Մենք Իրան պետությունը բարեկամական, բարի դրացիական երկիր է եւ լինելու է։ Այս համոզվածը։ Հիմա նայեք ինչ վիճակի իրենց մոտ։ Չեն պատասխանում, փորձում են, թե հիբրիդ պատերազմն ո՞րն է։ Հիբրիդ պատերազմը, ես գիտեմ, որ դու գիտես, բայց դու պետք է դերապացուցես, մենք նույնիսկ քաղաքագիտարանում տեսնում եք այդ խաղերը։ Դա հիբրիդ ծève։ Բոլորը դիտեն, որ դա էկոլոգներ չէ։ Բանս եկեք ապացուցեք, որ իրենք էկոլոգներ են։ Բոլորը գիտեն, որ Ադրբեջանի տարածքից է խփը օրինակի համար։ Ըստ որum կարծում եմ ազատագրված տարածներից, հարավայ մեզ ազատագրված տարածքերից, որոնք իրենք գրավել Չեբրայելի բանի կողմից։ Եվ մեծ հավանականությամբ, նայեք, բոլորը գիտեք, չէ՞, որ Ադրբեջանից է ապացուցեք։ Սա հիբրիդ պատերազմի մեթոդոլոգիան է, որը Ռուսաստանը ուզում էր կիրառել Ուկրաինայում, բայց մեկ ամիս տևեց։ Մի քանի շաբաթ բաց այդ վեց, իհեն բաց այդ պատերազմը արդեն ոչ մի այսպեսի խաղ չկա։ Հիմա Իրանը եթե չի պատասխանում։ Իսկ այդ ռեժիմը ոչ միայն ներսում, դրսում ունի մեծ քանակությամբ ճուզողներ, մրցակիցներ, այդ թվում իսլամական աշխարհում եւ ոչ միայն Ադրբեջանը եւ Թուրքիան։ Այդ արաբական միապետությունները եւ alın հիմնականում հակիրանական դրամադրվածություն ունեն, իսկ որը շատ ընդգծված այդ ռեժիմները միլիարդավոր դոլարներ են ծախսել այս վերջին 30 տարվա ընթացքում միլիարդավոր որբեսի միջնադարյան աստվածաբանական տարբերություններից ելնելով ատելությունը շիաների նկատմամբ տասնապատկվի եւ այդ մտնողորդն է եթե ինքը թูลանում է եւ բոլորը հասկանում են որ ինքը թույլ է եւ չի պատասխանում այդպիսի ապտակներին անկնում է իր պրեստիժը, դա նշանակում է եւ դրսի եւ ներսի ռեժիմի հակառակորդները ոգեավորվում են եւ կարող են մտնել հաղմիջ։ mm -hmm. Պատասխանում է ստանում է պատերազմ, որը այո, ես նորից կգնամ Ադրբեջանի համար ծանրագույն հետևանքներ կունենան, բայց ամենևին Իրանի հախտանակը ընդհանուր արմամբ ես նկատի ունեմ Պակիստան, Ադրբեջան, Թուրքիա mm -hmm. եւ հետեւում կագնաց Իտալիա, Մեծ Բրիտանիա եւ այլն այդ դաշինքի մեgħմասած երաշխավորված չէ։ Եվ հիմա շատ ցաներ իրավիճակում է Իրանը։ Իրանը շատ ցաներ իրավիճակում է։ Պատասխանել թե ոչ, որքան կարելի է ձևացնել թե իրենք չեն մեղադրում Ադրբեջանին։ Ներամարժ այստեղ էլ երկակի հիբրիդ խաղը, մի կողմից ցույց են տալիս որ այո գիտենք ով է, օրինակ Թուրքիայի օկնությունը Ակ, ներժվում է եւալեն, բայց մի կողմից պաշտոնական հայտարարություններ չի արվում, որովհետեւ հաջորդ քայլը պատերազմն է։ Եթե դու պաշտոնապես հայտարարում ես, որ ինձ Ադրբեջանի տարածքից են խփել, Ա հաջորդ քայլը ո՞ն է։ Ահա։ Այսինքն հաջորդ այստեղից էլ բխում է հաջորդը, пастоրեն մենք տեսնում ենք այս երկու ինչքան ժամանակ եթե վական ժամանակ է, որ Ներսից, Ներսում երում է Իրանը եւ Ներսից փոխում են քանդելը ի՞նչ <mix> թե <mix> ամենայն դեպս մենք գիտենք այսօր էլ ինֆորմացիա ա եղա որ թե մենք գիտենք ադրբեջանը իր այդ Թավրիզի որի մասին հիմա խոսենք, ու պատոսությունը ինչու չի հանել այդտեղի շոգորտնա հայտարարությունը անում 40 միլիոն ադրբեջանցի գտնվում է ռեժիմի ուրեմն բնապետների ձեռքում մեր 40 միլիոն ադրբեջանցիներ մասին է խոսում բելուջների մասին գիտենք գործերի հետ են աշխատում Իրան Իսրայելցիները սա մի կողմ մից եւ կարող է արդյոք Ադրբեջանը ներկայանալ արևմուտքին որպես իրենց մարտը այդ հարցում, Իրանը ներսից քանդելու հարցում։ Դա իրենց խաղադրույքն է։ Ամբողջ իմաստը այս ամենի չի մեջ մտնելու այդ սարսափելի ռիսկին իր վրա կրելու, դա 20 թվականի պատերազմը Մարսելն է մեկ։ Մարսելը այնպես ինչպես իրենք են իրենց պատկերացնում, այսինքն ստանալ ամեն ինչ ինչ պլանավորել են դեռ մնալ ավել а երկրորդը ստանալ ասպես ինչ-որ վերցնել այո իշխանություն մնալու ըհը թույլտվություն լիցենզիա գոնե իր կյանքի օրոք ոչ էլ ինքը այսօր ռուսաստանում քննարկում են ղեկավար կազմում 24 թվականին պուտինի ինտերվյուը, այսինքն դա նույն տիպի, նույն ворակի, նույն աշխարհակալման մարդիկ են շատ նման են ամեն դեպքում նույն կարգի։ Եվ հիմա Ալիևը այդ ամենի չէ։ Եվ ինքը այո պատրաստ է թող մի քանի 1000 ադրբեջանցի զոհվի, այլ մի քանի 1000-ը զոհվի, բայց դրա եթե հաջողության դեպքում։ Ես կստանամ ամեն ինչ։ Ես կստանամ Արցախը, ես կստանամ մի chance, ես կստանամ որպես ռազմակախական միավոր, ፓստորեն ծնկի իջած, ոչնչացած Հայաստան, եւ կստանամ իրանական Ադրբեջան, որը նույնիսկ եթե լինի իրանական, Իրաքյան Քրդստանի մաս ինքնավարություն, այսինքն ֆորմալ երկիրը պահպանվի դա նաեւ իրաքի քրդստանի ինքնունիչար մակարդակը եւ կհասկանաք թե դա ինչ է եւ ուզում եմ ասել ինչալուց լավ այդ արցախի արցի լուսում մասին մի օր խոսենք մի՛ չէ դեռ ունեմ հարց արցախի հարցի լուսում այս պիսով ստացվում է որ ադրբեջանը եվրոպային գազը այսօր էլ կարծեմ հայտարարեց որ ասեց բուդապեշտում իր հայտարություն արեց պատրաստ է ավելացնել գազի մատակարարումները ի զարմանս եւ ի դժգոհություն Ալիևի եւ իր շրջապատի գազի գինը, այսպես ասեմ, նշանակությունը գազի մատակարարման urchացած էր հենց սկզբից։ Այո, լուրջ ազդեցություն ունի դա։ Ի՞նչ կարելի մերժել։ Բայց եթե այդ ազդեցությունն լիներ այնքան ինչպեսին պատկերացնում է Ալիևը, այս mm -hmm. իրանի ավանտյուրայի մեջ մտնելը որևէ կարիճ չեր լինի։ Չէ, դուրն դրան զուգահեռ են եւ եւ են։ Դա բավական կլիներ այդտեղ ոչ դու զոհես, դու ներմեշ աութ ունես մակու, ոչ զոհես տալիս, ոչ քաղաքներ տեն ռմբակոցում, ոչ ոչ մի բան։ Այնտեղ լրացուցիչ լրացուցիչ բոնուս։ Բարի, լրացուցիչ բոնուս։ Առանց ռիսկի, առանց ռիսկի։ Այդ դուք լավ ասեցիք, լրացուցիչ այդ բոնուսների տվում նաև սա է։ Հիմա տեսեք, հarts-ը նորից զեկավերպեմ, այնտեղ Եվրոպային գազը նա առաջարկում, եւ այստեղ էլ առաջարկում է Իրանը ներսից քանդելու իր դերակատարությունը, չի ասած, որ իր տարածքն է առաջարկում։ Իսկ կարող է պատ答ել որ դա հենց էլի դա դրա խաղադրույ, խաղադրույքը խաղադրույքը եւս Հայաստանը ինչպես Ռուսաստանը հարցումեր նա Հայաստանը դնում սեղանին որպես Ես, զողա Ես արդեն ասեցի Արցախի միացումը միան նշանակ հայատապման գնով մեծ հավանականությամբ դա դինն է դա Այո միջանցի ճանաչումը կարտեզի վրա Հայաստանի հարաբեություն պետք է մնա որտեղ դա vat օրինակ է։ Դրա մասին կխոսենք իմ։ Ա, քարտեզի վրա պետք է մնա, բայց ռազմական բովանդակությունից սուրք պետք է լինի։ Դա պետք է լինի տարածք ቱրիստերի անստոգ մեքենաների։ Բայց քիստոնիա ժողովրդով բնակեցված տարածք դուք կարծում եք, որ Չէ բան, ինչի՞ չէ, վիտրինայ է, ցուցափեղկի կարելի մի մොරացեք, որ այն գինը, որով Սիրիան, Իրաքը եւ այլն ոչիչ ազացվեցին։ Բերեց Մերձավոր Արևելյան դա ֆենոմենալ ինտերմշակույթ է, եւ այստեղ ոչ միայն հայերն են, ասորիներն են եւ արաբներն են, քրիստոդիա, առաջիների հետ ինքրիստոնյա արաբները միլիոններով եկեցին այս մերձավոր արևելքը։ Եվ սա ելեց մերձավոր արևելքի դեմոգրաֆիայի լուրջ փոփոխությանը եւ ապա քրիստոնեացման մերձավոր արևելքի։ Միակ կղզին մնացել է Լիբանանը, այս կողմից էլ իրենք ես այդպես չեմ դիտարկում բայց դիտարկում են Հայաստանը Վրաստանը նույնպես մեր ժամարարավելքի կոնտեքստում մնացել են քրեզիակները Հայաստան Վրաստան եւ Մասամբ խար բնակչությամբ բայց դեռ քրիստոնյաների ղերակայությամբ Լիբանան եւ այստեղ բան կա որ կարելի է թողնել այդ ոնց որ միյուղ թողել են Թուրքիայում հայտնի այդ յուղը որ տարոն ቱրիստերին ցույց են տալիս որ մեկ հային չեն ճանշում Քերիցիկ փողոցներ, նստարաններ, պապիկներ է թշակառու երախտագիտ census-ը։ Պապիկները թշակառակակարու նարդի են խաղում եւ հանդերում ቱրիստներին ծույց են տալիս։ Մի հատ այդպիսի երկիր թողեստեալ լինի։ Իհիշեցնեմ, որ Արարատյան Հանրապետությունը Մուստաֆա Քեմալ Աթաթուրքն էր համազայն, որտեղ այդ կան հայ ոչինչացնելը քնթիր է, է միլիոնավոր մարդիկ ֆիզիկապես ոչինչացնելը դա ծանր քնթիր է։ Դա ինդուստրիալ մագարտակի ռուսမာ քնթիր է նային քորոկոստը նայանք ցեղասպանությունը իսկ այսպեսի բանանել որ ասել տեսեք մենք հիմա իրենք հպարտանում են որ ոսմանյան կայսրությունը եղել է եւ այդ ռոպագանդան նույնիսկ հայերի մի, մի մասի վրայ է ազդում ավախ ավախ որ եղել է հանդուրժողություն եւ այլն եւ բազ թոլերանտություն եւ բազմաձևություն բազմատեսակություն պլյուրալիզմի մի վառ օրինակ եւ այլն եւ այլն եւ այլն հիմա կասեն տեսեք մենք էլ ոսմանյան կայսրության ավանդույթները շարունակում ենք էս Հայաստանն է փոքր կողքի քսիրում։ Այն Վրաստանն է կողքի իրար հետ խնդրեմ, գնացեք։ Անտեքավաքյերոնսում ապրել Հայաստանը։ Խնդիրը ոչ թե Հայաստան երկիրը ոչինչ չի ցտել նա պետություն, այլ խնդիրը նորից եմ կրկնում, որ որևէ որ քրիստոնեական, ոչ մահմեդական երկիր, որևէ ռազմակախական բովանդակություն չունեն, այսինքն չունենա պլաններ, հարակնություններ, չկարողանա ապավել ռազմաքաղաքական բալանս այնպես, որպեսի պաշտպանվասին հարձակումներից։ Միայն Թուրքիայի նման երկրների ազդիվ խոսքի վրա կարողանա գոյատևել։ Իزدանդ շարքը լիովին կախված է իրենցից, որովհետեւ եթե հանկարծ փոշտանեցին, դա վերջը։ Սա ծաներ բաներ են, բայց որ մարդիկ պետք է հասկանան, ո՞նքի համար է։ Եվ այդ պլանները հաջողելու դեպքում ինչ կլինի մեր հետ։ Եվ պետք է հասկանան, ինչպես անել, որ այդ պլանները չհաջողվեն is da շատ ռեալ է որովհետև կան աշխարում շատ ազդեցիկ եւ շատ ավելի ազդեցիկ երկրներ քան եւ Իսրայելը եւ Թուրքիան եւ Պակիստանը եւ այդ բոլորը միասին վերցած որոնք շագրկրված չէ եւ մենք տեսնում ենք որ Միացյալ Նահանգները եւ Ֆրանսիան միゃ նշանակ շագրկրված չեն նույնիսկ ինք համար շատ է շագրկրված չեն որովհետեւ որովհետեւ իրենք արդեն պետք է ինչպես Օսմանյան կայսրության ժամանակ էր երբ որ կա հստակ նայող, այսպես ասած, կներեք այդ տերմինոլոգիայի համար, ապա դու ցանկացած հարց պետք է նայողի միջոցով։ Իսկ իրենք իրեն համարում են այդ Թուրքիայից այդ իրեն Օսմանյան կայսրություն հորջորջող Թուրքիայից եւ այդպես էլ կա տեխնոլոգիական, քաղաքգրթական, բոլոր արումներով, ֆինանսական արումներով ո՞նց է անգամներ քարտեր ավելի բարձր երկրներ։ Ինչու ինչի է պետք իրանք այդ Թուրքիան, ինչ դերերն են այդտեղ կատարել։ Էդպիսի Թուրքիան նկատի ունեմ, այսինքն Կայսրություն Թուրքիան։ Իրանք նույնիսկ հիմա Կայսրություն Ռուսաստանի վրա խաչ են քաշել։ Իրանց պետք չի։ Էդ աստիճան կա ինքնավստահություն։ Ոուր մնաց նպաստել։ Եվ մի կարևոր դետալ կա, կուզեի որովթե ես գիտեմ որ միացյալ նահանգներից էլ մեր հայնակիցները նաև են ինձ համար բոլտոնի հայտարությունները Թուրքիայի կապոկցիա պշատ հետ ակրքիր էին որ նույնիսկ աճ ծայրայղ աճ ես հանրապետական ցուցակցությունը խորագույն հարգանքով եմ վերաբերվում եթե ԱՄՆ քաղաքացի լինեի, երիտեգի լինեի հենց հանրապետական ցուցակցի անդամ։ Բայց նկատի ունեմ որ նույնիսկ Թրամփի հետ ասոցացվող այդ շրջանակներում այն մարդիկ, որոնք իսկապես անցանում են պետական շահերը միացանագների ոչ թե բիզնեսմեններ են կամ մտածեմ ոնց անեն չդատվեն օրինակի համար կամ ոչ STP կատեգորիոն են ինչպեսին ասենք профессор, հա, մարդ գիտելիքի գրող, բոլտոնն է, ասում են որ Թուրքիան արևմտյան աշխարհի այդ կապ չունի, ՆԱՏՕ-ի հետ կապ չունի պետք է շատ շուտ անել այդ ամանից դուս վանել։ Դա այդ ճամբարի մարդի ասում է, Բայդենական չի, հակաբայդենական է։ Այսինքն նույնիսկ այնտեղ այդ վաճառական մտածելակերպի ծուրք մարդիկ սկսել են հասկանալ, որ Թուրքեն այն պիսին ինչ պիսին ուզում է դառնալ, իր ցկտունները, intention-ները, ինտենցիաները, եթե իրականանան, ապա ամերիկային խնդրումները քիչ էին մի մեծ օզդեցիկ խնդրեմ է իրենց գողին գալու որ տաքսի չենք։ Դա դուք ասում եք, որ պեսի կարողանա նաև պատասխանել այն հարցին, որ դա է պատճառը, դա կարող է պատճառ լինել, որ միացյալ նահանգները փորձեն մեզ հետ պահել Թուրքիայի գալուց եւ նվաճելուց։ Ես ըստ վտանգիս ճիշտ ասեմ, Եվրոպայությունը իհարկե ռազմական արմով դեռ է ոչինչ իր մեջ չներկացնում բաց քաղաքական եւ տնտեսական առումով դա լուծ գործոն է եւ անտեսել անհանալ այս ամբողջ խաղի մեջ։ Եվ ես գիտեմ, որ եվրամիության կա հավաքական գրեթե կարծիք, իհարկե կա դիսիդենտներ եւ ծրագրամասնություն դեմոկրատիաների։ Ասենք Օրբաններ կան, ամեն երկրում է մի հատ փոքր ավելի Օրբան կարող է լինել։ Ա թե ինչպես են վերաբերվում Ադրբեջանի, օրինակ, այս հոլանդական խորհրդարանում հայտարար եղան, չէ՞ որ։ Չընդունեցին։ Լավ, ավելի երկու երկիր կա Եվրոպայում, դա Բուլղարիան է եւ Հոլանդիան, որտեղ կան թուրքական քൗսակցություններ։ Եվ այդ թուրքական քൗսակցությունները parlamentiներում ներկայացված են։ Եվ դենքը, թուրքական քൗսակցությունը հարցը դնում է՝ եւալը, ասում է՝ դե ես берեմ մեր բարեկամներին, լսեք ինչ է ասում։ Քրիստոնյա ժողովուրդները եւ մնացածը ասում են՝ մենք այդ newList-ին չենք գալու։ Իմաս չունի べるես։ Մենք բարձապես չենք ուզում այդ մարդուն լսենք, թող գա խոս ինչի մասին խոսի։ Եվ քանի որ դենք քիչ ենք ֆրակցիան եւ հենալն անիմաստ էր ելը եւ դրա համար չեն վերբ։ Օրինակ, եւ դա կատարվում է ամենուր։ Կարող եմ շատ օրինակներ բերել, բայց կարեւոր չի։ Հիմա նայեք ինչ է, փաստը, որ կան այդպիսի փաստեր։ Եվրամիությունը դիտարկում է, այո, հարավային Կովկասը՝ իր ազդեցության գոտի։ Հա, մտակավտագության խնդիր մակ խոսենք, բայց տնտեսական առումով եւ իրենք խնդիր չունեն абսորբացնելու Եվրամիությունը դիտարկում է Թուրքիային որպես վտանգ եւ դրա մասին ես նույնիսկ արդեն տեսել եմ հետազոտություններ շատ բարձր մակարդակով որտեղ ասում են որ Թուրքիայի մուտքը Հարավային Կովկաս, սարքելու է Հարավային Կովկասը gray zone, գորշկոտի, որը մեր համար անթունել է։ Այսինքն, եղ որտեղ շորթհավարություն էլ, շորթհավարություն չի, օրենքներ օրենք չի շուրթ յուրօչի չի, չի ճանաչում այստեղի ձերքը կգնա այնտեղս նարկոթիկը կգնա Ղարաբաղը ասեն կապստամի իր կյանքով կապրի չգիտեմ վրաստանում էլ մառնեուլը կապստամի իր կյանքով կապրու այստեղ մես ձեր չի դալես ձեռնդու չեմ ես այսինքն մենք պետք է մտնենք Թուրքիայի փոխարեն Ռուսաստանը գնում է Թուրքիայի փոխարեն մենք պետք է մտնենք ես ըստ չերս Չեմ իշուն որտեղ արապապյան հարցազրույցում շատ լավ է արտահայտվել, պիտի գրկնեմ մեջբերելով իրեն, որ պետ մնալ, գնալ, պետք է քննարկել Ռուսաստանը մնալ գնալը, պետք է քննարկել Ռուսաստանը գնում է արևմուտք թե Թուրքիա։ Որն է մեզ ձեռնտու։ Ես ասեմ, որ ե, մեր մոտ pro-թուրքական կուսակցությունն էլ պայմանական կա եւ կա արևմտամետ կուսակցություն։ Իմ համակրանքը այդ երկընտրանքի մեջ միանշանակ արևմուտքի կողմն է։ Ես դա եւ որպես ազգինական եմ ասում որպես բան։ Բարի։ <դլար> Ու <Եվ, դլար> ես նկարտի <դլար> ունեմ որ մենք բոլոր շանսերը ունենք վերապրելու այս ամենը։ Հիմա <դլար> վերադառնում <դլար> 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 <ժլադ> <դլադ> ենք այն հարցին, <դլար> որ տեսեք մենք կանգնեցինք այդ <դլադ> բոնուստ ու գասեցիք այդ երկու ուղությունների վրա, որի վրա աշխատում է Ալիիվը, Ռուսաստանն է համարում է որ արդեն իր գերpanում է, ենթադրում ենք որ իրավունք <լադ> ունի չունի դա <դլադ> այլ <լադ> <լադ> հարց <լադ> է, <լադ> երիվի թե արդեն ունի։ Հիմա Եվրոպան նա գազ է տալիս արևմուտքին, նա խոստանում է Իրանի վրա, ուրեմն իր ազդեցությունը եւ իր գինն է առաջարկում այդ ամենի համար։ Առաջի գինը դա Իրանից իր մասը փոկելն է, տեսեք նա արդեն Իրանի մեծերին ասում է շները, այսurվա մի հատ փոքրիկ լրատվություն կարդացինք, հաղորդում է հերոստատեսային շուն են արդեն անվանում, շները պետք է մեզանից վախենան, գորշгайներից պետք է վախենան եւ մենք այդ 40 միլիոն եւ Թեվրիզի պատկությունը եւ Հայաստանը գին որպես հիմա նա եթե Սեղանին դրել է իր տոկոսը, այսպես ասած, իր mm. դիվիդենտը դա Հայաստանի, չգիտեմ, ամբողջն է թե իր մասն է եւ Իրանի իր մասն է։ Ինչ է պատասխանում դրան Արևմուտքը, եթե կարելի է, ձեր տեսակետը։ Արևմուտքը պատասխանում է, որ Հայաստանը կոթեման չի ինքնավարպես Վրաստանը եւ Հայաստանը կո հետաքրքրություններ ու գոտուց դուրս են։ Ուզում ես այդ երկրների հետ լավ հարաբերություններ ունենալ բարի դրացիական։ Մենք կողմ ենք, մենք կնպաստենք շատերին դուր չի գանիս Հայաստանով, բայց դա իրենց մտածումն է։ Մենք կնպաստենք, որ ճանապարհներ բացվեն, խաղություն լինի, բանակցություններ mm -hmm. լինեն, մարդկային կապեր։ Մենք կողմ ենք, մենք չենք ասում պետք է ճշնամի։ Բայց դու այստեղ горծ չունես ինքնաբերապես։ Եվ սա այդ կատաղությունը Ադրբեջանի դեմ, որ կա հիմա Եվրոպայում, եւ այդ դժգոհությունը, որ կա Միացյալ ազգերի կոմիտեի եւ alun Իդ, դա շատ լուրջ նշան է որ էտեր մենք թե Թուրքիա է հרץ չեն գլուձել հը մի հատ փոքր միկրոկայսրություն որը իրեն դաշնակից է երևակայում հա 10 միլիոնանից 10 10 միլիոնանոց երկրները մենք միգր բանում կործնում ենք չեն գտնվում եւ այստեղ շատ հստակ է հիմա հարցը Իրանի Ադրբեջանը այստեղ կան տարբեր մոտեցումներ ես կարծում եմ որ մեծ բրիտանիան հակված է պարակտել եւ սիրիականացնել Իրանը ես վزدացին շնակում որ որևէ քարակուսի մմ պաշտոնապես мянալու ադերբեջանը։ Պարակտելու նպատակը եկեք վեթե նշենք, հաշկանանք ինչու ոչ ռազմակախական լուրջ հավակնոտ միմիավոր պետք է դուրս գա։ Իսրայելի համար սա շատ կարևոր է։ Միայն եվիթե դեմոկրատիան ինչ որ։ իա երկիրն է։ Ահա։ Ես դեմոկրատյան բնականաբար, բացի մեք եվրամիությունից եվ չենք խոսում, մեծ բրիտանիայից ենք խոսում։ Բայց նաև խոսում ենք Իրանի։ Հա, չէ, ուզում ասեմ, այնտեղ մի քիչ ավելի ցինիկ են մարդուս։ Դա տրածի շուտ նախին կայսրություն է, է։ Հիմա նայեք, մեծ բրիտանիայի տեսակետից, եւ Իսրայելի տեսակետից, միակ երկիրն է իսլամական, եւ ես դա համարում եմ դա իման զնական կարծիք թե։ Իրանական ղեկավարության ամենա հիվանդագին անիմաստ սխալը էդ մոլերանդ հրատյացությունը եւ հակա իսրայելականությունը որտեղ բոլոր արաբական երկրները արդեն համակերպել են, են իսրայելը դալի սառնում են, հարաբերվում են եւ դա բոլոր արաբական երկրների ղեկավարությունների կատակն է ասում։ Իրենք ուզում են մեզնից ավելի արաբ Երևան։ Նույնիսկ Պաղեստինի ղեկավարությունն է դե ասում, եթե ոչ Համասը, ապա Պաղեստինի այսպես կոչված ազգ ազատագրական կազմակերպությունը ասում է եղբայր Ես պայմանագրի եմ կնքել, որ ճանաչում եմ Իսրայելը, ինքները պետք է ողեստինը ճանաչի։ Դունդը ընկել է, ասում է դա դավաճանություն է։ Ո՞վ է դավաճանում, ում է դավաճանում։ Եվ այլն։ Այստեղ բանը որ դու Իսլամն եք դավաճանում, այստեղ Սաուդյան Արաբները բան իրենց մեծ ռեսուրսներում սովորած աստվածաբաններին գլծում նա, են նայեք եթեր լծում են բոլոր է, այդ <sự> youtube-ները բան որոնք ապացուցում են որ շիաներս կի մամեդականներ չեն իրենք իսլամի համունից ինչ խոսելո իրամուկում են այսինքն իրենք արդեն իսլամական աշխարհում չեն գտնում անկալում ուր մնաց եւ իսրայել ասում է միゃք հզոր երկիրն է Իրաք կար Սիրիա կար խնդիրներ ունի Էգիպտոսի հետ բարոշել են խաղց որը մեզ նույնիսկ չուզում ճանաչել։ Քանի Իրանը, կա՞ այս ռեժիմը։ Մենք հագիստ ապրել չենք կարող։ Եվ դա ամերիկյան իստեբլիշմենտի մի մասի մոտ։ Մեծ Բրիտանիա մի եւս գտնվում է հասկանալում, որ այս մարդիկերը ի՞նչ են։ Եթե Իրաքի հարց ենք լուծել, Սիրիայի հարց ենք լուծել, Եմենի հարց ենք լուծել, Ի আরեք Իրանի հարցելուց այնք խաղություն կլինի, որտեղ չլինի որևէ պետություն, որը կարողանա այնպիսի ռազմական պոտենցիալ ստեղծել, որը Իսրայել պետության գույությունը վտանգի այդքան։ Վտանգի։ Ոչ թե վնաստա, այլ վտանգի գույությունը դրանք տարբեր բաներ է։ Եվ այդ առումով Իրանի իսլամական հանրապետությունն անցել է այդ հակահրաեյության զուգակի մեջ, ասենք, բանեն տերորիստները միտեղ ինչոր իսրայելի քաղաքացին են սպանում, հասարակ մարդ ու ես ոչ համակրելու, ոչ հակակրելու տեսակ է դիցը նայում։ Բացում է իրանական թերթերը գրած է սպավեց եւս մի իսիոնիստ։ Ասենք, չի գիտեմ, 14 տարեկան աղջիկ երեխա է, օրինակի համար։ Էդպես ու շատ հեռու չէ սարող գնալ 21-րդ դարում։ Այդ նարատիվը իրեն արդեն ապրել է վաղուց։ Եվ դա նաեւ Իրանի համար խնդիրներ է ստեղծում։ Ասենք, ինչ են ուզում իրեն ոչինչ ասած։ Այս, <laughs> եջանը, չու, ոչ ադրբեջանը, բարզ է ինչու, ոչ Թուրքիա։ Ահա։ <laughs> Արևմուտքում որոշ ժողանակներ ինչու են ուզում։ ไหน դրա համար։ Երկրորդը, Մեծ Բրիտանիայի դրվածքն է։ Ժողովարությունն ասեցիք, ես համոզ այն, համոզ այնը, որ Չինաստանը որպես ժողովարության համար մեկ մրցակից դրդչն է միջը։ Մրցակից։ Պետք է շրջապատված լինի ժողովարական երկներով 4 կողմից։ որովհետև ավտորիտար ռեժիմները անտածկելու են Չինաստանի հետ դեպքը լավ լինում, Ռուսաստանն է լավ օրինակը։ Իս ժողովրդավարությունները ավելի adekvat են, այսինքն կարելի է դeté խաղալ։ Եվ այո, Իրանի ռեժիմն էլ պիտի իրենց ապակերածումը չլինի, Ալիևի ռեժիմն էլ իրենց ապակերածումը չպետք է լինի։ Դուք ասում են բացահայտ։ Թուրքիան տեսնենք ինչ է լինել Թուրքիան է լավ գիտի։ Թուրքիան դեռ չի համարվում այդ ակումբի անդամ։ Այո, որտե դրանց այդ Հա, եթե Մայիսին, ասենք, Էրդողանը մնաց եւ ասացին որ 5% կերցել է արդեն այդ ակումբի մասը դառնում ուրիշ արդեն թեման փակվում է եկեք դիտարկենք հագայի Հայգամ, հայգամի շտերի ունեցավ, ես մի դրվակ ասեմ, եթե դուք ինչ-որ ուժեր դիտարկում եលունեք, ավելացրեք, որպեսզի այդ թեման փորձենք վերլուծել միասին։ Ադրբեջանի փաստաբանը, փաստորեն հայտարարել է, որ Եռակողմ հայտարարության մեջ Բերձորիի Միջանցկի վերահսկողությունը վերապահված է Ռուսաստանին։ Եվ ասաց, մեզանից ի՞նչ եք ուզում, Ադրբեջանը ի՞նչ եք դիմում։ Գնացեք կոնկրետ Պուտինին դիմեք։ Եկեք փորձենք դիտարկել, թե այն ինչ ցուղակ է ստեղծել արցոք ստեղծվել է իրավական ցուղակ եւ ընդհանրապես այդ เบอร์ซորի միջանցքի լուսումը փակուղի է մտել։ Նայեք, կա մի այսպեսի, նախ եթե փակուղի չմտել, որովհետեւ Մարդու իրավունքների եվրոպական դատարանը բավական հայամեթ արդեն որոշում ընդունել է եւ ստիպ մե իրականացնել։ Իրենք հիմա հակայն բնդում են, որ եթե իրենք կատարեն որոշումը որը պահանջում է իրանց այս մարդ ու իրավունքների դատարանը դա বেরելու է ավելի ցաներ, այսպեսի բանկը որ որոշման կատարում ավելի ցաներ հետևանքները է բերելու կա չկատարելը։ Չէ, մեր իրավաբանཚ համիջել կայդպեսի բանկ։ Խափու բարձ դնել նենգոք։ Որ ասեն կարող է սօենք խախտել, եթե չխախտել ավելի մեծ հետևանքներ է բերել։ Դրանից հետո ինչ է լինում։ Չէ, ի՞նչ նայեք, ֆխնիրը ո՞րն է մեզ որդը պետք է հասկանու, ես եսալ եմ շատ էմոցիոնալ նա դալում, երբ որ այդ փաստաբանները խոսում են իրենց парапаաց, խելացի շա բարձր-բարձր դրվող։ Անասելի բարձր-բարձր դրվող։ Այդ փաստաբանները խոսում են։ Իհարկե եսալ եմ մի արդարան որպես հայ մարդ, որպես բայց պետք է հասկանալ որ դա դատարանն է։ Մեր մոտ մենք ունենք ամենաստոր հանցագործության ծեվերը մանկապիճին, որ Հայաստանում չէ՞ ունենք դատը։ Պաստաբանը չի փորձել ու իրեն։ Դա իր գործն է։ Դա իր մասնագիտությունն է։ Հիմա այս մարդկանց այդ կամ փող են տալիս, որ իրենք լավագույն երբով իրականացնեն իրենց գործը։ Իրանք չեն Մեծ Բրիտանիայի կառավարության қарտի կարտը այդում։ Իրանք արտահայտում են իրենց փողը վճարած հաճախորդի քարտի։ Դուել ունեցիր, դուել կարողացիր։ Վճարիիր։ <a> արել են մի անգամ բանին կլունի կնոջը այդ հայտնի 파ստա mm -hmm. բանի մարտիրոսներ աշխարի աշխարի լավագույն 파ստա բաներից ինչ որ մի հարցով հայաստանը վարցաց։ Այսինքն դիտ եղել են mm -hmm. դեպքեր եղան։ Հիմա քննի ես չեմ ուզում ասել որ Եղիշեկ որ Կիրակոսյանը vaťն է կամ բայց բոլոր դեպքերում մշակումը Ադրբեջանն է այդ դատին շատ մեծ նշանակություն է տանիս։ Ինք շատ մեծ նշանակություն է տալիս, որտեղ այն հанցագործությունները, սկսած ագրեսիվ պատերազմից, սանձազերծումը, խաղաղ քաղաքացին սպանելը, որնա 20 թվականին իրականացրել է Հագայի թեմա է։ Ինք արդեն ինքը այսպես իմունիտետ է փորձում ձեռք բերել Հագայի, որը մենք այդտեղ էլ կարողանում ենք հartifactId Հագայից չենք վախենում, որտեղ այնտեղ այսքան ցորձեր կա։ Կարող է լինել կաված թե ինչ են իրեն կարել 20 թվակից այսօր։ Հիմա խնդիրը նաեւ որ ես չգիտեմ թե ինչպես կլինի դատական որոշումը, ոչ ոք չգիտի։ Այսօր պետք է քննվի Ադրբեջանի հակադեմ հայցը, իրանք երեն Հայաստանում դա դայլ պաշտոնական ծավե հետաքրքիր։ Բայց ես մի բան եմ հասկանում, որ ադրբեջանը եւ դա համար է որ հենց այսօրին դա գազի մասին խոսուած էր, մեն կարող ենք առնել տերа գնահատված է համարում իր նավթ ու գազը։ Ոճը դրամական առումով բնականաբար ինք ուզեն ավելի թանկ վաճառել, խնդիր դա չէ։ Այլ այն արժեքը, որ Ադրբեջանական պետությանը եւ Ալիեվին անձամբ տալիս է այդ նավթագազը։ Եվ այդ նույն պատրանք ուներ Պուտինը, որ եթե ինքը գազը եւ նավթի աշխարհներտին գազի աշխարի մեծագույն մատակարարողն է, ուրեմն այդ երկրները բոլորը պիտի իրեն հետ հաշվի առնեն ասացին չէ։ Եվ հիմա Ադրբեջանը մի տեսակ բանի մեջ է։ ըը ցայտոթի մեջ է։ Ես էսպես բաները որ ասեմ, ասում են, «Ա, դուք մեծ վիճակը շատ վատ է, փորձում եք մեզ մխիթարել»։ Եվ ճիշտ կապես ցայտոթ։ Ինչ ցայտոթ։ Ցայտոթ այն է, որ ռեժիմը արևմուտքը Ադրբեջան պետության մասին չի խոսք ու նույն մեծ Բրիտանիա նույնիսկ իրենց բարեկամական, այսպես մեզ Բրիտանիան ասում է, այսպիսի ռեժիմները առանց մտղելի է լսել եք մեծ բրիտանիայի խորհրդարանում ելույթները ասենք 12 երկրից 2-ը ադրբեջանական, այնэл այդ մարդիկ բացահայտ ադրբեջանը մեծ բրիտանիա խորհրդարանական խմի անդամներ են նրանք եկել են եւ այնэл 90% ալիևական նարատիվների այտեղ չի կերկնվում որովհետեւ դա անընդունելի է իրենց համար ինենք չեն ասում ոչ դուրս եկեք ձեզ արձագրերվեցրեք կամ դուրս եկեք կամ հայատիացու ոչ մի բան անդամներն ասում են որ պետք է լինի խաղաղություն որ պետք է նույնիսկ Ղաչինի Միչանսկի կոնֆլիկտը լուծվի բանակցություններով, որ նոյմբերի 9-ին պետք է կատարվի եւ պետք է հնարավորություն տրվի դա մադրիդյան սկզբունքների եւ Մարքի որոշումներ կան փահստականներին վերադառնալ շրջանը։ Չնայած այն բոլոր շրջանները, որտեղ ապրել են ադրբեջանցիներ, 99%-ով իրենց ծրկում է, թող վերադառնան, ասենք նոր էլ տրանսպորնել։ Հա, ասենք, շուշինն իրենցն է։ Լավ, դուք ասում եք ցայթնոտ, եկեք այն ու ամենայնիվ վերադառնանք այդ ցայթնոտին եւ փորձենք հասկանալ թե ինչ ինչ նկատի ունեք ասելով որ ցայթնոտ, այսինքն ի՞նչն է իրեն վերել ցայթնոտի մեջ եւ ի՞նչ համար, համար մեքահական եւ գազը եւ նշեցինք այդ իսրայելական այդ դրոններ եւ իսրայելականի ի՞նչն է մասը։ Հակաիրանական, ասենք, իսրայելական մտնեն։ Իսրայելի այդ բանը, լափը ինքն է գլուխը մեջը մտցրել շատ հագիս կարող էր մերժել այդ իսرائیլին եւ ոչինչ չի իժնել։ Դա այլ ցայտնոթի արտահայտում է, որ դա արել են այն ցայտնոթի իր պատկերացմամբ լուծումն է։ Ես ինչու եմ մի քիչ ալարմիզմի տպավորությունը ཐողուն, որ ասում եմ, որ կարող է պատերազմներ եւ աուց եմ ասում ամիս։ Դե բոլորը ոչ թե գնում է, որ ի՞նչ պատերազմի մասին։ Այո, բացի դրանից, որ իսرائیլը Ներգություն ի՞նչ պատերազմի մասին։ Իրան-Իսրայել պատերազմը, որը ներքաշված կլինի Ադրբեջանը։ Ոչ թե բանը բացին այն է որ կա միջազգային իրավիճակ, կոալիցիաներ, եւ Եգիպտոսի նախագահ՝ դայլ Հակարակուալից այս վառ ներկաճի։ Եվ այլն։ Այդ ամջի հասկանում եմ։ Ալիևն է փորձենք դառնալ իր հոգեբանը եւ փաստաբանը, մենք դառնալու մի փալ հանուն մեր օգուտի։ 2 րոպե, 2 րոպե դառնանք։ Հերո, հերո, հերո։ Հա։ Լավ, ի՞նչ անի էթ մարդը։ Ոստակի համնա իշխանության։ Հա միլիարդներ ինչ կպնեն սանկցիաների տակ չգնի։ Համ ը զայն բերի իննը գոնը լավ ստանա ինչ որ այնտեղ ինչպես ինքն է պատկերացնում այն բերինը ասենք մենք հաշվում ենք որ իր պատկերացումները օրինակ փաշնյանի պատկերացումներից տարբերվում է եւ այդ փաստաթղթի մեջ դրած բանը հենց սկզբից դա էր որ ծэрэгույթը ռուսներին ռուսները դեռ չգիտեն որ ուկրաինական պատերազմ լինելու է այն ինչ որ լինելու է մտածում են որ ինչ կան լինեն այդպիսի խութեր որ ադրբեջանը մի ձև կը megen բանի հայաստանը մի ձև կը megen բանի դեռ ինչ են արդյում են միշնորթին Ռուսաստանն ասում է դե շատ ուժեղ կողմն է։ Դրա համար ձևակերպումներ կան, օրինակ այդ ճարաբաստիկի նյութꙋը։ Լավ, ի՞նչ անի այդ մարդը։ Ինչո՞ս բացառի, որ հազարավոր զոհեր են տվել այդ մայրերին, եւ հիմա Ղարաբաղը, ասենք, իրենցը չի, այսինքն կոպիտ ասած ինքը հրամաններ չի տալիս Արայիկ Հարությունյանին կամ։ Ղանկիտը Եվ այդ առով այնպես այդ նույնի մեջ է, է, է որովհետև իր ռեժիմն է ժաման ժամանակ ժամանակն անցած ռեժիմ ժամանակի ոկուն չհամապատասխանող ռեժիմ ինքն է ժամանակի ոկուն չհամապատասխանող մարդ եւ Գազայի նավթային երկրները կամ ունեն երկու ճանապարհ կամ Էմիրատների ճանապարհ ծայրահեղ մոդերնիզացիա փողերի և. մեծ մասը ներդրվում է եւ արհելի մոդերնիզացիա է լինում առնապատում ստեղծմաջոր ծաղիկներ, որտեղ իրենք հասկանում են ավտոբրցնելը։ Կամ լափում են ու տանկ են առնում ու հարևաններին սկսում են սպառնալ։ Հիմա Ադրբեջանը գնաց եւ Ռուսաստանը գնացել են լափելու եւ տանկ ստեղծելու ճանապարհով։ Իսկ դա ապագա Չունի 21-րդ դարան լավ ինքը ինչ արեց ինքը գնաց սկսեց խեղտել արցախը դուք ասում եք հրամաններ չի տալիս արցախում լոծումը ինչպես գտնի գնաց սկսեց խեղտել արցախը մենքի հա եթե նկատենեք զիջումային բանկա ասում եթե դուք ինստակ մի chance հայաստանում ես մի вороժ ժամանակ էլ թող ինքս չի ընթարկվեն թող ֆորմալ ընթունեն ինչ որ բաներ թող ապրեն իրան Ղարաբաղը 350 տարի պետք չի անզամբի Իմ, ում եմ եմ, ում եմ, ու շաշվարկներ կան տնտեսական սոցիալական չգիտեմ անձնական եւալ մենք խոսում էինք <t> պատային վիճակի <t> մասին խոսում էինք այս մասին արդյոք փակուղի է մտել եւ դուք Անձամբ դես համար, ասենք դուք մտածում եք, բոլորն են մտածում են։ Լույց ու տեսնում եք այդ ճանապարհի բացմանը, մի փոքրիկ ինֆորմացիա եltամ վերջինը լուրը այն էր, որ Եվրամիությունն է հայտարարել, որ ոչ մի սանկցիա չի նախատեսում Ադրբեջանի հանդեպ։ Դա პარզ որ որ, որ է, որովհետև իրենց պատկերացումը դա վաղուց է ասվել։ Եվ դա ասում է նույնիսկ Ֆրանսիայի գործադիր իշխանությունը ոչ օրենսդրական, որ դա նույնն է, ոնց որ մենք իրենց շուրթ տանք եւ կներեք քացով խփենք հետույքներին դեպի Ռուսաստան նրանք գրկվում են իրենց ռուսաստանին։ Մեզ դա պետք չի։ Մեզ պետք է հարավային կովկասը ամբողջությամբ փոքել ռուսաստանի դաշնությանը։ Սա geopolitical պայքար է, սուր։ Մեզ ասելով իվրոմիությանը։ Հա, բայց այդտեղ պետք է մենք հասկանանք, որ մեզ ոչ ոք մտածի փուրը տալ, այսինքն այդպես ռոպագանդա կա շատ ված, որ արևմուտքը, հាតុուկ եւ ալենցինիկ չին է միջ։ Ոչ ոք մեզ չի ուզում փուրը տալ հայաստանի վրա вороշակի դրույքի արվում հայաստանի վրա ռաստանի վրա մե որոշակի դրույքի արվում հաստանե վրաստանը դիտարկվում է որպես մոտավորապես կովկասյան բենիլյուքս, Բելգիա, Նիդերլանդներ, Լյուքսեմբուրգ, որը կարող է օրինակ ծառայել ֆորթհավարական երկրներին, թե ինչպես պետք է զարգանալ արևմտքի հետ, եւալեն եւալեն եւ պետք է պաշտպանվասնի։ Պաշտպանությունը մենք հսկսեց խոսեցինք եվրոմիության ասելಿಕೆ ճունի, բայց դրա համար կա Ֆրանսիա։ Նույնիսկ դե քննարկվում է որ ջանդարմներ են ուզում որպեսի պաշտپانեն այդ դեռ որոշում չկա, բայց արտարացվում եմ ամูลում, որ որպեսի իրենց եվրոպական միության դիտորդներին պաշտپانեն, ես ինչ ասես կարող է լինել։ Ֆրանսիան պատրաստել ջանդարմներ, այսինքն ներքին զորքեր ուղարկել Հայաստան։ Որ դիտորդներին պաշտپانեն։ Այո, բայց դուք հասկանում եք, չէ՞, որ ֆրանսիական Chevrolet-ով զինվորական համազգեստով մարդը վոտքի դնում Հայաստան։ Դա ինչ ինչի նախանշանն է։ Ինչ ինչ է լինի։ Լավ, նորից վերադառնում ենք։ Դուք բացատրեցիք, ինչու սանկցիաներ չեն կիրառվելու։ Հիմա նայում ենք, սանկցիաներ չեն կիրառվելու։ Ադրբեջանը ասում է, գնացեք Պուտինից ուզեք այդ ճանապարի բացումը։ Սանկցիան կկիրառեն, եթե բանը, իժ ներվերը չդիմանան, իժ նյարդերը չդիմանան, արիևի։ Ահա։ Եվ աս հիբրիդային պատերազմից ինքանցնի ուղակի գործողություններից եւ փորձի էթնիկ զդման գործողությունների անցնել։ Իսկ դա կարող է լինել։ Քիչ հավանական է կամ միջին հավանականություն է, բայց հնարավոր է։ Ի՞նչ zev-ով։ Հետևից մտնել։ Ռմբակոծել, այո, ռմբակոծել, մտնել, գազ, լույս, ջուր ամեն ինչ անջատել։ Շատ բանտակ այդ դեպքում։ Ըստեղ գտան, ինչ որ Սեպարատիզմ ասենք ինչ որ մի օրինակի համար որ բանը պաշտպանության բանակը դեռ չի լուծ արվել իրենք ասել են որ դա հանցագործություն է նախորդը։ Չնայած նոյեմբերինի փաստաթղթում ոչ մի բառ չկա դրա մասին։ Հիմա խնդիրը դա ինչ է, նայեք, որ եթե իրենք գնան այդ ճանապարով եւ եթե ես կարծում եմ արդեն սպառվում է իրենց լիմիտը, իրենք դրան փոշմանել որ փակել են ճանապարհը որովհետև վնասավելի շատ է կանորը բան ասենք ինչ որ մի ամիս էլ դեւի խշապատներ կամ ֆիքսվի որ սով է սկսվել Արցախում ամենևին ինչը ուզում որ ու բայց եթե ֆիքսվի ապա սանկցիաներ կլինելու են ըստորվեց սանկցիաները լինելու են անձնավոր անձնական վերաբերվելու են իրեն իր տնկագին կնոջ իր, իր զավակների ին իր մեր ձավորների փաշայևների տոմինալիևների տոմին ևալեն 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 դա շատ անznավորված եւ եվրոպայի այդ ֆին այդ մտեցումը դա նշանակում է որ բարոյական առումով մարդկային առումով իրենք լիովին դրան պատրաստ լիովին որով է խնդիր ճունը եւ վերջին լուրը որը ելի նոր այսօր ոյ է մենք ստացանք ինֆորմացիա, որ Ռուսաստանի արտգործնախարարը եւ Ադրբեջանի դեսպանը Ռուսաստանում իրար հետ քննարկում են հայ-ադրբեջանական կարգավորումը, հայերի մասին են խոսում, խոսում են հայերի մասին։ Անդորրում խոսում են Ռուսաստանի, Ադրբեջանի եւ Հայաստանի ղեկավարների միջև երրակողմ պայմանավորվածությունների իրականացման մասին, ես պաշտոնական լրահոսություն տալիս։ Եվ այսպես, մենք այս օրվա դրությամբ, որովհետեւ մենք ցենս ամփոփենք մեր Ինչ են հասկանում մենք այդ ձևակերպումներից։ Որոնք են այդ երրակողմ պայմանավորվածությունները, որը հնարակված է Սոچی վերջում այդ հայտարությունը կոմյունիկի, այլ ինչ չգիտեմ, հնարակված է։ Այդտու շատ ծած ամենջ գրված է։ Որևէ միջազգային ֆորմատ գույց չպետք է մտնի Արցախի հարցը։ Ա, ռուսաստանը ըմբռնումով է մտելնում, որ Ադրբեջանը գտնում է, որ լուծված է այդ հարցը, բայց ինքը այդպես չի ըտնում։ <յան> Արցախի հարցը։ Այո։ Այսինքն գույություն չունի։ ա, ա, Ադրբեջանը ասում է գույություն չունի Արցախի հարց եւ ի, իր լավունքը այդպես ասելու ընթոված է, դա չի։ Բայց Ռուսաստանը եւ Հայաստանը դա չեն ըտնում։ Հիմա եկեք հասկանանք եւ նոեմբերի 9-ին պայմանավորվածությունների իրականացմանը։ Դուք ասում եք, ահա եկեք էլ հենց մի անգամից ասեմ, process-ը շատ է երկար ճիշտ է։ Տարբերազատում 8-ը գյուղը անկլավները մի chance Արցախում ադմինիստրացիայի ինչ որ արդեն գործնակնական մակարդակով վերտիկալ ուղղահայաց կապեր Ադրբեջանի պետական համակարգի հետ։ Այո, այո, ասենք, ինչ որ ինչ որ մի ձե օրինակ անդերքի բանով հաշվետվություն տվեք մեզ, ամիսը 1 գրեք, թե այդ ուල් գնաց այդ անդերք։ Դա արդեն առաջի քայլն է, որ դուք մեզ եթարքվում եք։ Ահա։ Եվ ամենակարևորը թուլ չտալ, արևուտքը մտնի այստեղ, թուլ չտալ, ոչինչ չէ։ Այստեղ ունի Հայաստան հարավային Կովկաս ընդհանրապես։ Եվ դա վերջանալու է, գիտեք ինչո, դա վերջանալու է, որ մենք ամերիկյան բազա տեսնվում ենք Վրաստանի տարածքում, և ջանդարներ տեսնվում ենք Հայաստանում։ Եթե դա շարունակվի, երեք ստանդարտով, ինչպես Ֆինլանդիայի, Շվեդիայի դեպքում 180 աստջան հագարակ արդյունք։ Չեն ուզում ՆԱՏՕ-ի սահմանին։ Ուհ։ Չեն ուզում Արևմուտքի հարավային Կովկասում, կստանան ավելի շատ Արևմուտքի հարավային Կովկասում։ Դուք կարծում եք, որ Հայաստանի իշխանությունները կկարողանան այդ դիրքը պահել։ Որը դուք ասացիք։ Դը գիտեք, ինչ Հայաստանի իշխանությունների ուզելով որ լիներ, իրենք չեն ཐակծել դա երբեք։ Նոյեմբերի 9-ը մինչև վերջի խազը արդեն իրականացված կներ, մենք էլ հետները արդեն որդատակն ունենք։ Եթե չի իրականացը, որովհետև կան միջազգային ուժեր շատ հզոր, շատ ազդեցիկ, որով քշագր կրված չեն դրան։ Եկեք մի փոքրիկ շդկում անենք, ոչ թե նոեմբերի 9-ը իրականացված կներ, այ այն ինչ իրենք վերագրում են որ նոեմբերի 9-ում կա։ Այո։ Այդ իրենց մտածածին երազանքները եւ պահանջները։ Այո, այո։ Ես շատ շնորհակալ եմ այսօրվա հանդիպման համար։ Շնորհակալություն նաև ձեզ, սիրելի դիտողներ, mezlsoğner։ Հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք Վերլուզաբան Արմեն Հովանեսյանի հետ, զրուցում վարում է Գայան Արաքելյանը։ Բարին ընձես։